Հետո ինքը մի քիչ հիվանդացած չէր, կներեք, տակ ինչի շիմիշի կերանան բան, ու թենց ինքը հղի վիճակով, թողես գնաց, ինքին չէ լսեմ, ինչ ասեմ, էի կոպիտ էր պատասխանը։ Գնես, նա մի քիչ բան է, գալսով թատրանյուն, ասապ գնա, ես տիկը մնամ, դու ոստը կարսը, Ելում ենք, դեսում ենք չկա, կլուխը տնգած գնում աս, արերը մեկ էլ տենում ենք միահագին ուրդ, ես իմի չգիրեմ խոտ, խուլ հասավակատ դեկա։ Խնդիրների խորանարդում դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։